Արդեն մի քանի օր է Հայկե Առորյան ամբողջությամբ փոխվել է։ Վաղ առավոտյան արթնանում է, պատրաստվում եւ անհամբեր սպասում երջանկության ավտոբուսին, որ գնա Նորաբաց խնամքի կենտրոն։ Ես ուզում եմ անպայման գիշերը գամ ըստայ։ Օրը 3 անգամյա սնունդ, հարմարեցված տրանսպորտով տնից կենտրոն եւ կենտրոնից տուն, շահառուներից բացի գոհ են նաեւ նրանց ծնողները։ Իրանք ամեն առավոտ գալիս են իրանց երջանկության ավտոբուսով մեր դրանը, երեխաներին բերում են, ուտացնում են 3 անգամ, հագուստով բավարարում են, կրթությամբ բավարարում են, շատ լավ վերաբերվում են։ Էջմածնի զվարթնոց թաղամասի հատուկ դպրոցի մի մասնաշենքը վերածվել է հաշմանդամություն ունեցող անձանց ցերեկային խնամքի կենտրոնի, երջանկության ճանապարհ հասարակական կազմակերպության եւ Հայաստան համահայկական հիմնադրամի ջանքերով բարերարներ Արևիկ եւ Արամայիս Մաթեոսյանների նախաձեռնությամբ եւ ֆինանսավորմամբ։ Գաղափարը 1 տարի առաջ է ներկայացվել Հայաստան համահայկական հիմնադրամին։ Նպատակը մեկն է՝ մտավոր խնդիրներ ունեցող անձանց ինտեգրել հասարակությանը եւ ապահովել նրանց ինքնորոյնությունը։ Ես կենտրոնը շատ բանատալու իրանց, շատ բանատալու, մենք իրանց ինտեգրելու են կյանքի մեջ, արդյունքները մի քիչ ուշ ավելի դուք կտեսնեք։ Բարերար Արևիկ Մաթևոսյանը նույն գործով զբաղվում է Միացյալ Նահանգներում, ուրախ է, որ երազանքն իրականացրել է նաև հայրենիքում։ Տերով են դրա սկսել եմ սկսել, որոշել եմ, երազել եմ, որ հետ գամ հայրենիք ու հայրենիքում ստանում ես։ Խնամքի կենտրոնն ունի կահավորված հանգստի սենյակ, խաղասենյակ, խոհանոց, լոգարան, մարզական դահլիճ, ուսումնական կենտրոն։ Կարող ենք արձանագրել, որ այսօր Էջմիածին քաղաքում մենք ունենք հատուկ աջակցության կենտրոն, որտեղ շահառուների թիվը կարող է հասնել մինչև 25-ը։ Կենտրոնի սաները բացի ուսումնական եւ վերականգնողական դասերից կսովորեն նաեւ գյուղատնտեսական աշխատանքներ կատարել, բանջարեղեն մշակել, հավաքել, պահեստավորել։ Կմասնակցեն նաեւ սննդի գնումներին եւ պատրաստմանը, նրանք միայն գիշերը կանցկացնեն ընտանիքում։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, ժամը լրատվական